գերազանցեց։ Այո, ուներ տարածքային ու խաղային առավելություն, բայց ինչ որ դրվագից հետո Ուկրաինան կարողացավ երկրորդ գնդակը խփել ավելի չմանրանանք եւ 3 միավոր վաստակեց այդ խաղում էլ Արսեն Գալստյանը փայլուն գոլի եղինակ դարձավ։ Զուգահեռաբար ընթանում է Ֆարերյան կղզիներ հյուսիսային Մակեդոնիա հանդիպումը եւ Ֆարերները առաջին խաղակեսից հետո։ Որից Սերոփյան, Արսեն Գալստյան, Շաղոյանին է թողնում գնդակը։ Այսօր շատ բան է կախված Ջիրայ Շաղոյանի խաղից։ Շաղոյան բարձր ստուգանա, հրապարակ վտանգավոր էր եւ չի կարողանում մոտ տարածությունից գրել։ Լուկիչ խախտում չկար, Լուկիչի նկատմամբ Նարեկ Գրիգորյան, Գրիգորյանին դեռ գնդակով չէինք տեսել, Ջիրայ Շաղոյանն է կրկին ձախ եզում ստանում գնդակը։ Շատ լավ փոխանցում էր Աչեզեր, Միրզոյան արված եւ չի հայտնվում գնդակը դարպասում, ինչպեսի հնարավորություն է կորցնում Միքայել Միրզոյան։ Գնային է ուշադրություն, արվածում է եւ վտանգավոր էր, դիպավ գնդակին, ներսից պաշտպանը լավ գործեց։ Հիմա կարող է վտանգավոր ստացվել Թերզիչ, Թերզիչ արմարեստում է գնդակը ձախ ոտքին, բայց չհարվածեց, հիմա կարող է վտանգավոր ստացվել եւ վտանգավոր էր։ Առաջին հերթին իհարկե շատ լավ փոխանցում է Շաղոյան եւ գոլ! Ժիրայ Շաղոյանը բացում է խաղի աշիվը, ով եթե ոչ Ժիրայրը։ Հիմա ինչ է կատարվում, ինչ է կատարվում։ Ցավարը բարձրացել է խաղից դուրս վիճակ, որտեղ որտեղ տեսա բրցավար խաղից դուրս վիճակ։ Հիմա սպասենք կրկնապատկերին, մի գուցե դարպասապայի տեսադաշտն էին փակել։ Նարեկ Գրիգորյանի փայլուն փոխանցումը եւ այս դիրքից իհարկե չի երևա, Ստեփան Մկրտչյանն էր մի գուցե փակել, բայց ում տեսադաշտը, արդյոք խաղից դուրս վիճակում էր։ Գժվել եք ինչ է։ Հարկում են գնդակը Շաղոյան, դեպի Տուգանա, հրապարակ եւ գոլ! Արտարությունը վերականգնված է Միքայել Միրզոյանը, բացում է խաղի հաշիվը։ Ժիրայ Շաղոյանը դառնում է գոլային փոխանցման հեղինակ, հաշիվը պետք է լիներ 2-0, տիկնայք եւ պարոնայք։ Ամեն դեպքում 36-րդ րոպեին 1-0 Հայաստանի ավականը արջևում է։ Կնապատկերը տեսնում ենք փայլուն փոխանցում եւ գոլ։ Մեկնարկում է երկրորդ խաղակեսը, Արգենի մարզասերներ առաջին կեսից հետո Հայաստանի երիտասարդական հավաքականը հաղթում է սերբ հասակակիցներին 1-0 հաշվով։ Խաղի միակ գնդակը երկրորդ խաղակեսի ընդմիջումից առաջ հեղինակեց Միքայել Միրզոյանը Ժիրայ Շաղանի փոխանցումից հետո, բայց մինչ այդ ուշադիր է պետք լինել ստանդարտի ժամանակ, Գավրիչ փոխանցում տուգանա հրապարակ եւ գնդակ հայտնվում է դարպասում։ Ոչնչից Ստրահինյա Երակովիչը գնդակ է ուղարկում իր թիմի դարպասը։ Ես կրկնում էի, որ ստանդարտների ժամանակ սերբերը կարող են արդյունքի հասնել, բարձրահասակ ֆուտբոլիստները շատ են, տեսնենք թե ով թերացավ։ Քայլ Միրզոյան է դեռ չսխալվում, չցատկեց։ Երակովիչի հետ ու այո, ու գնդակը հայտնվում է առաջին խաղակեսում, պարզապես մոռացել է։ Ու սերբերն են հիմա խաղաթելադրողը, վտանգավոր կարող է ստացվել, արված եւ գնդակը մի փոքր շեղությամբ է անցնում Սլոբոդան Տեդիչը։ Ձախ եզրով հիմա Շեհովիչն է շարժում առաջ, դեպի Տուգանա հրապարակ, վտանգավոր է, արված եւ Ներսեսյանը փրկում է։ Ստացվել, խաղից դուրս վիճակ չկա, Միքայել Միրզոյանը մտնում է Տուգանա հրապարակ, Միրզոյան այդ փոխանցում արված եւ գնդակը չի հայտնվում դարպասում։ Ինչպես Աղասարյան, վտանգավոր է Շաղոյան,
Հարված, փակում են Հարվացի ճանապարհը, Գալստյանը մնում է գնդակով, դեպի Տուգանային հրապարակի կետը, Խամոյանի անփույթ փոխանցումը, Բերբեր աջ եզրով, շարժվում են առաջ, շատ իր է պետ լինել, վտանգավոր է, փակել է պետք Հարվացի ճանապարհը, վտանգավոր է, և գնդակը հայտնվում է դարպասում. Չաս խպում դու խպում ենք ես, այո, կայ, տորենքը, և 85-րոտ ռոպեն գնդակ ենք բաստոր, աստեղ պակեց իլիչը, Աղասարյան, Ալստյան, Ողքով մրցակցի նետեց գնդակը ու կորցնում է և վտանգավոր, կարող է ստացվել, աչ եզրով սերբերը մտնում են Տուգանային հրապարակ, փոխանցում և երորդ գնդակն է հայտնվում է դարպասում, 3-1 ու ամեն ինչ ավարտված է ու գոլի հեղինակ է դարում Սլոբոդան Տերիչը. Վերջ պարտվում է, Հայաստանի երիտասարդական հավաքականը 1-3 հաշվով Սերբիային, բայց մի խաղում, որտեղ պարտավոր էինք առնվազն միավոր վաստակին, Մխայնման դուրս եկած Բասարյան, երկուսու կես ռոպեն անցավ Տարախչյան, իմա կարող է ստացվել ինչ-որ բան, Տարախչյանը Տուգանային հրապարակում է, Տարախչյան, Կագրոհի, լավ փոխանցում է ստացվում Գավրիչին և 11 մետրանոց հարված, դատեք ինքները, ծա հնարավոր 1-4-ի հանդիպում էր, կանդվեցինք պարզապես բաստողած երկրորդ գոլից հետո, Հարված և բարցր է ստացվում Հարվացը, գոն է այսպես, գոն է 1-3 այլ ոչ թե 1-4, նորից Սերբիան է գրոհում, վտանգավոր է, արդեն բաց դռներ է, պարզապես ու իվերջո Սերբիան հերթական գնդակն է ուղարկում է դարպասը և այն ֆուտբոլիստը, որը չիրացրեց 11 մետրանոցը, կարողացավ իվերջո դառնալ գոլի հեղինակ, չի կարելի այսպես պարզապես. Այստեղ մեր երիտասարդական հավաքականը ընդունելով Հյուսիսային Մակեդոնիային, այո, ավարտված է հանդիպումը, իսկ վաղը հաղթանակը արդեն ազգային հավաքականին, արդեն Իսլանդիայի դեմ արտակ նա խաղում, շնորհակալ եմ ուշադրության համար, շնորհակալություն գործ ընկերներ.